Ավստրիական երաժշտություն, ազգային տարազներ ու ավանդական շտրուդել։ Ավստրիայի ազգային տոնի հրավիրյալները հնարավորություն ունեն մի քանի ժամով մտովի այդ երկիր տեղափոխվել։ Չեզոքության հայտարարման օրը Հայաստանում երրորդ անգամ է նշվում։ Հյուրերին դեսպանն ու հյուպատոսն են դիմավորում։ Վերջին տարիներին հայ-ավստրիական հարաբերությունները շատ են սերտացել։ Նախորդ տարի Ավստրիայի նախագահ Հայնց Ֆիշերն էր այցելել Հայաստան։ Հաջորդ տարի Սերժ Սարգսյանը կայցելի մեր երկիր։ Այնպես որ համագործակցությունը շարունակական է բոլոր ոլորտներում։ Դեսպանը ընդգծում է Հայաստանի եւ Ավստրիայի գործակցությունը տարեստարի սերտանում է։ Երկու երկրները շահկապված են տնտեսական ու մշակութային ծրագրերով։ Դրանցից մեկն էլ ներկայացվում է տոնական երեկոյի ընթացքում։ 70-ականներին ստեղծված ավստրիական Saturn Reisebüro ընկերության ամրագրման հարթակն արդեն հասանելի է հայ օգտատերերին։ Նորաբաց կայքի միջոցով հնարավոր է գնել ավելի քան 400 ավիաընկերության տոմսեր եւ ծանոթանալ ու տեղ ամրագրել աշխարհի 500,000 հյուրանոցներում։ Ավելի մատչելի է լինելու մեր մոտից on-line տարբերակով տոմսեր գնելը, հյուրանոցներ գնելը, քան մնացած, ասենք, տուրիստական կազմակերպություններ, երբ որ մարդիկ գնան։ Մեր սայթը մի քանի վայրկյանում բերում է 100 քանի առաջարկ, այսինքն ինքը տարբեր ուղղություններով Կիևովա, եթե օրինակ Վիենան ենք վերցնում, ինքը Կիևովա բերում, Մոսկվայով, ուղիղ բերում, այսինքն ըստ մարդ իր ցանկության պետք է նայի։ Ծրագրի պատասխանատուները վստահ են տվյալ համակարգի ներդրումը ավելի կամրապնդի հայ-ավստրիական հարաբերությունները եւ կխթանի туриզմի զարգացումը։ Հյուպատոս Արամ Մարությանի խոսքով նման ծրագրեր հետագայում շատ են լինելու, համագործակցությունը շարունակական։ Իմ փորձը, որով որ ես առնչվում եմ եւ շփվում եմ ավստրիական ընկերությունների հետ, իրանց համար շատ ավելի նպատակահարմար է ներդրումը իրականացնել Հայաստանում, քանի որ օրենսդրական դաշտը արկային Հայաստանի Հանրապետություններում եւ հարկային դաշտը բավականին հետաքրքիր է այսօրվա պայմաններում ներդրումն իրականացնելու համար։ Ավստրիայի տոնն ավարտվում է ուշ երեկոյան, իսկ հայ-ավստրիական գործակցությունը կշարունակվի ու նոր զարգացումներ կունենա։ Սյուզան Չիչակյան, Հայրապի Միքայելյան, ժամը լրատվական։